Բեսլեյ բժշկական կենտրոնի ինտենսիվ թերապիայի բաժանմունքը հագեցած է բոլոր անհրաժեշտ բուժտեխնիկայով եւ դեղորայքով։ Այս մասին Արմնու լատվական զրույցում ասաց Բեսլեյ բժշկական կենտրոնի անեսթեզիոլոգ ռեանիմատոլոգ Արամ Վարդանյանը։ Շնորհիվ ժամանակակից բժշկության ուղեցույցների կենտրոնում գրանցել են ինչպես հետվիրահատական, այնպես էլ սուր վիճակում ընդունված հիվանդների բուժման բարձր արդյունավետություն։ Ընդհանուր առմամբ ինտենսիվ թերապիան իրենից ենթադրում է օրգանիզմի կենսական կարևոր օրգան համակարգերի ֆունկցիայի կարգավորում եւ շտկում, որն առաջացել է այս կամ այն պատճառից՝ հատուկ դեղորայքների եւ սարքավորումների կիրառմամբ։ Երբեմն ինտենսիվ թերապիան թերապիայում անհրաժեշտություն է լինում պրոթեզավորել այս կամ այն օրգան համակարգերի գործունեությունը, այսինքն ժամանակավորապես այդ ֆունկցիան վստահել ապարատին, միջև կարգավորել տվյալ օրգան համակարգի ֆունկցիան։ Ասենք օրինակ թոքերի արհեստական շնչառության ապարատի կիրառումը եւ կամ օրինակ հեմոդիալիզի կիրառումը սուր երիկամային անբավարարության պայմաններում։ Մեր կլինիկայում ինտենսիվ թերապիան որոշակի սպეციფიկա ունի, դա օրինակ ունենք երկու ինտենսիվ թերապիայի բաժանմունք, բաժանմունքներից մեկում հոսպիտալացվում են սրտի բաց վիրահատություններ կրած հիվանդները, ասենք աորտակորոնար շունտավորումներից կամ փականային վիրահատություններից հետո, ինչպես նաև ասենք ծավալ ունանոթային վիրահատություններից հետո։ Երկրորդ ինտենսիվ թերապիայի բաժանմունքում հոսպիտալացվում են արդեն տարբեր սուր ու քրոնիկ սրտային խնդիրներ ունեցող հիվանդները, ասենք սրտամկանի սուր ինֆակտով, տարբեր ռիթմի եւ հաղորդականության խանգարումներով հիվանդներ, ինչպես նաեւ դեկոմպենսացված սրտային անբավարարությամբ հիվանդները։ Մեր ինտենսիվ թերապիան համարվում է երրորդ մակարդակի ինտենսիվ թերապիա, ինչա դա իրանից ենթադրում, որ հագեցված ենք անհրաժեշտ եւ սարքավորումներով եւ դեղորայքներով, ինչպես նաեւ նեղ մասնագետներով եւ կարող ենք ցուցաբերել համալիր ինտենսիվ թերապիայի միջոցառումներ։ Ինչա դա իրանից նշանակում, ասենք ենթադրենք ունենք հիվանդ, որը հոսպիտալացվել է սուր կամ քրոնիկ սրտային խնդրով եւ անհրաժեշտ է ինտենսիվ թերապիա։ Զուգահեռաբար տվյալ հիվանդը ունի նաեւ այլ օրգան համակարգերի կողմից ուղեկցող խնդիրներ, որոնք եւս պահանջում են բուժում։ Այս պայմաններում արդեն անհրաժեշտություն չկա իրան հոսպիտալացնել բազմապրոֆիլ հիվանդանացում, այլ մեր կլինիկայում, մեր ինտենսիվ թերապիայում տվյալ պացիենտը կստանա եւ իրեն անհրաժեշտ սրտային թերապիան, ինչպես նաեւ կշտկվի այլ ուղեկցող օրգան համակարգերի ֆունկցիան, քանի որ ինչպես արդեն նշեցի, կան անհրաժեշտ նեղ մասնագետները, որոնք ցանկացած պահի 24 ժամ հասանելիությամբ անհրաժեշտ խորհրդատվություն եւ անհրաժեշտ բուժում կնշանակեն։ Պացիենտը ինչու պետք է վստահի հենց Բեսլայթի, ինչու պետք է վստահի ձեր մասնագետներին, ինչու է այն առանձնանում։ Տեսեք, ինչու պետք է վստահի մեր մասնագետներին, որովհետեւ մեր մասնագետները պարբերաբար թե մեր երկրում, թե արտերկրում անցնում են տարբեր վերապատրաստումներ, որպեսզի ուսումնասիրեն նոր փորձը, ներբերեն նոր գիտելիքներ, բացի այդ մեր կլինիկայում մշտապես ներդրվում են բուժման նոր մեթոդները եւ այդ առումով պացիենտներին ձեռնտու է հոսպիտալացվել եւ բուժվել մի կլինիկայում, որը իր բուժման սխեմայում կիրառում է նորարարական մեթոդներ։ Իսկ ինչ վերաբերում է ծավալին, մեր կլինիկայում բաժանմունքների հագեցվածությունն այսպեսին է։ Մենք ունենք սրտի բաց վիրահատության, այսինքն սրտային վիրաբուժության բաժանմունք, որտեղ տարեկան իրականացվում է մոտավոր 200-ից 300 վիրահատություն, անոթային վիրաբուժության բաժանմունք, որտեղ տարեկան մոտավոր նույն քանակի վիրահատություններ են կանցում, ինչպես նաև ունենք սուր կորոնար համախտանիշի բաժանմունք, որտեղ ասենք հոսպիտալացում են սրտամկանի սուր ինֆակտով եւ տարբեր սրտային խնդիրներով հիվանդներ, ասենք իրականացում են եւ կորոնարանոթների ստենտավորումներ, ինչպես նաեւ զոնդավորումներ իրեն ենթադրող համապատասխան, ասենք բուժմամբ։ Ունենք նաեւ արիթմոլոգիական, ինվազիվ արիթմոլոգիական ծառայություն, որտեղ նույնպես իրականացում են վիրահատություններ, այսինքն տարբեր ռիթմավարների տեղադրում, իմպլանտացիա ըստ անհրաժեշտության, արդեն կապված արիթմիայի տեսակից կամ
հիվանդի ընդհանուր վիճակից։ Best Life բժշկական կենտրոնի անհետաձգելի բուժօգնության բաժանմունքը աշխատում է 24 ժամյա ռեժիմով, նույնը նաև վերաբերում աշտապօգնության ծառայությանը, այսինքն այդ առումով մենք միշտ հասանելի ենք մեր հիվանդների համար, անհրաժեշտության դեպքում մեր աշտապօգնության մեքենան հիվանդներին և մարզերից և Երևան քաղաքի տարբեր կլինիկաներից կտեղափոխի և կհոսպիտալացնենք մեր հիվանդանոցում։ Ունենք նաև մշտական 24 ժամյա գործող համակարգչային շերտագրություն, կատե ասվածը, նույնպես շատ կարևոր է տարբեր սուր խնդիրներ վաղաժամ ախտորոշելու և համապատասխան բուժում իրականացնելու համար։ Լիդիա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուլ լրատվական։